Բրիտանական խորհրդի կողմից կազմակերպվող ՆԱՆԵ ամենամյա մրցանակաբաշխությանը Ազատություն ռադիոկայանի լրագրողներ Անուշ Մկրտչյանը, Նարինե Ղալեչյանը և Լիլիթ Հարությունյանը արժանացել են մրցանակների։ Ռադիոնյութ անվանակարգում առաջին տեղում է Անուշ Մկրտչյանը, թող հավատան, որ կյանքը սրանով չի ավարտվում ռադիոնյութի համար։ Նայն Նեղալեչյանը երրորդ տեղում է ազատազրկման մեջ ապրող կանայք ռադիոնյութով։ Որի վրա չեմ կարող անտեղ չլինել ու չասեմ, որ շատ քիչ եմ աշխատել։ Ու իսկապես զարմացա, որ ստացա գոնե երրորդ տեղի մրցանակը, կոնկրետ նախորդ տարի հուսերս ավելի շատ էին, որովհետև իսկապես շատ էի աշխատել, բայց իմ համար ատրամաբանական պատճառներով տոտալ իգնորը ենթարկվեց։ World Vision միջազգային կազմակերպության հատուկ մրցանակի է արժանացել Ազատություն ռադիոկայանի լրագրող Լիլիթ Հարությունյանը՝ միավ ձիահի կանխարգելում, իրազեկում, խտրականության վերացում թեմային առնչվող լավագույն տեսանյութի համար։ Միավով վարակված կինը ափսոսում է, որ ամուսնանալուց առաջ ուշադրություն չի դարձրել խնդրին և ամուսնուն հետազոտվելու առաջարկ չի արել։ Ես երիտասարդությանը կոչ կանեմ, որ ամեն դեպքում իրանք հետազոտվել նոր ամուսնանա։ Շնորհակալություն եմ ինձ համար, եւ ինձ համար կարևոր է այս թեման եւս մեկ անգամ քննարկումը ստանալ։